մասին է խոսքը եւ հեկելն էլ իհարկե ասում քանի որ ոչ բոլոր հեկերն են պահպանում այդ նորմալները որոնք պետք է պահպանվի եւ հուներն են փոխվում եւ թերի ժողովուրդը ինչ որ դե ախտել ծնում եւ այն եւ այն ամեն դեպքում մարդկային գործոնն է այդ հիմնական այդ ազդեցուցիչ գործոնը եւ այդ պատճառով հաստորեն այնտեղ այսօր բնական ձվադրում հնարավոր չէ։ Դա իշխանի, ոչ միայն իշխանին է վերաբերում, քանի որ մենք ունենք նաև այլ էնդեմիկ ձկնատեսակներ, էնդեմիկը եթե չգիտեք, եւ որոշ մարդիկ համապատասխան կարուսներում չգիտեն, որ էնդեմիկ այն է, որը որ բնորոշը միայն այդ տեղին։ Հա, այսինքն եթե Սևանի էնդեմիկ է, նշանում միայն Սևանում է, աշխարհում ուրիշ տեղ չկա։ Այդ դա վերաբերվում է մեր էնդեմիկներին, դա Սևանի Կովակին և Բերլին, որոնք նույնպես ձվադրում են այդ գետերում և որոնք նույնպես չունեն պայմաններ ձվադրելու համար։